aşkar bareber yerkir Cerele zulal yerkin kadı magur Kosikler neren tabel ususi Kagın azın haber ansa sanamu Ուրիշ քեզ քանիերն ազանագին գալի էլի սկսան սպասել։ Ուրեմն սույն հավաստագիրը տրվում է ազատամարտիկ Մելսիկ Մկրտչյանին Արցախյան պատերազմում մասնակցելու եւ հայրենիքի հողն ազատագրելու համար։ Արտ ընկերությունները ստանում է լյուքս ընկերությունը միասին մատուցում են ակցիայի շրջանակում տրամադրում 7 օրվա հանգստյան ուղեկի սերցով հանգստանալու համար։ Հալալերնի շնորհավորում եք ձեզ։ Որքան ձեզի թորսաղ մնացի։ Ես հավաստանիր արդ ընկերության և ստպարնումց ընկերության կողմից շատուկ մեծ բան է կարել մեր Հայազգի համար, մեր նողրով համար։ Ես կարմակ ես տարկում էլի պետքա։ Դող աստված։ Աստված չեն ինչով, ասպան, բայց ես 90 տարեկանում եմ, գլադիում աստված չեն, մեր վտանգը ես դեր։ Բոլոր ծերերին։ Ես մաճի ավտոմատը կարի պոստի գնացի։ Հետքերն ոյան դու ես արտոնքը համայն հայության։ Իմ մեր խոյի երաշտագիտության իմ շնորհալական խոսքերը ուղում եմ մեր քաղաքի գործարար մարդկանց Տեր Աստված իրանց առողջություն տա, երջանկություն տա, բախտավորություն տա, որ կարողանան այսպիսի միջոցառումներ կազմակերպել հատկապես մեր ազատամարտիկների համար։ Ցանկանում եմ բոլորի առողջություն, երջանկություն, բախտավորություն։ Տեր Աստված բարեկամ։ Շատ շնորհակալություն, թող միշտ Աստված ինչքան որ ինքը իրանք գործարար մարդիկ ինչքան որ կենե թող աստված տասը այդքան իրանց հատուցի։ Բոլոր գործարարներին էլ կոճանում, որ աջակցեն մեր ազատամարտիկներին, որտեղ մեր ազատամարտիկները այդ աջակցության կարիք ունեն։ Ուշադրության կարիք ունեն, ուրիշ երկրի ոչ մի բանի կարիք չունի, ինչքան ուշադրության։ Մենք կհատուցենք մեր ազատամարտիկներին։